Հայաստանը սահուն կերպով գլորվում է դեպի ֆաշիստական ռեժիմ։ Եվ դա տեղի է ունենում Ուրսուլա ֆոն դեր Լայենների, Կայա Կալասների, Մարթա Կասերի և եվրոպական այլ բարձրաստիճան պաշտոնյաների ծափահարությունների ներքո։ Այո, հենց ձեր մեղավորությամբ է, որ հայաստանյան փոքրիկ Հիտլերը բռնաճնշումներ է իրականացնում և չի պատժվում։ Ձեր մեղավորությամբ է, որ Հայաստանը վերածվել է քաղկալանավայրի բաց երկնքի տակ։ Ձեր մեղավորությամբ է, որ ապօրինի քրեական հետապնդման են ենթարկվում Անդրանիկ Թևանյանը, Ավետիք Չալաբյանը և փոքրիկ Հիտլերի մյուս բոլոր գաղափարաքաղաքական ընդդիմախոսները։ Ձեր մեղավորությամբ է, որ հարձակում է իրականացվում Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցու դեմ, ոտնահարվում է Հայաստանի Սահմանադրությունը, ճնշման են ենթարկվում փոքրիկ Հիտլերի բոլոր ընդդիմախոսները և օրը ցերեկով հայրենիքի գողերը դարձան նաև ձայնագողեր ու գողացան ընտրողների քվեն։ Եվ ձեր մեղավորությամբ։